Նախահամուսնական սեքսուալական խորհրդատվությունը բացառիկ կարևոր նշանակություն ունի, ինչպես նոր ամուսնացող զույգերի պրոգրեսիվ, այսինքն վերարտադրողական, այնպես էլ ռեգրեսիվ եւ սեքսուալ ֆունկցիայի կարգավորման, ներդաշնակության ապահովման հետագայում այդ առումով։ Դրա մեջ մտնում են որոշակի հետազոտություններ, զրույց, խորհրդատվություն, որի ժամանակ սեքսուալ խանգարումների կանխարգելում կարելի է իրականացնել։ Դրա մեջ մտնում է սեռական կոնստիտուցիայի գնահատում, ինչը ենթադրում է նաեւ սեքսուալ ակտիվության հետագայում կանխորոշում եւ աններդաշնակությունից խուսափելու համար։ Այո, նաեւ խուսափելու համար սեքսուալ աններդաշնակություններից։ Օբյեկտիվ տեղեկատվություն են ստանում զույգերը, թե այս կամ այն սեքսուալ խնդիրը նորմատիվային է, թե պաթոլոգիայի, չէ՞, որ գոյություն ունեն որոշակի տեղաշարժեր սեռական համակարգում, որոնք որ կարող են գնահատվել որպես պաթոլոգիական եւ որոշ անձանց մոտ որպես ֆիզիոլոգիայի տեղեկացված է, պաշտպանված է գիտակից է։ Այո, քիչ չէ նաեւ կեղծ սեքսուալ խանգարումների այդ չափաբաժինը ընդհանուր պաթոլոգիաների կառուցվածքում, որոնք առաջանում են ոչ թե իրական պաթոլոգիկ գործոնների, այլ տեղի ունեցող ֆիզիոլոգիական պրոցեսների սխալ ինտերպրետացիայի արդյունքում։ Ուստի սեքսուալոգիական նախամուսնական խորհրդատվությունը բազմաթիվ հարցերի պատասխան է տալիս եւ ունի բացառիկ կարևոր կանխարգելիչ նշանակություն հետագայում վերարտադրող և սեռական առողջ կյանքի համար։ Ահա, շատ շնորհակալ եմ եւ մի քանի խորհուրդ էլ այն մարդկանց, ովքեր փորձելով ժամանակին համակայլ գնալ, այս գերարակ տեմպին չեն դիմանում, այսպես ասած, եւ քրոնիկ գերլարվածության պայմաններում են ապրում, ինչը եւս անդրադառնում է թե սեռական ներդաշնակության վրա, եւ ինչու ոչ, կարող է նաեւ հանգեցնել անվտանգության, անընդհատ ստրեսային վիճակում ապրելը, գիտենք, որ լավ բանի չի հանգեցնում։ Գրեթե բոլոր պացիենտներին, որոնք մենք որ հարցնում ենք, ինչպեսի աշխատանքային պայմաններ, ինչպեսի ընդհանուր կենսագործնությունն է, բոլորը նշում են, որ ծանր ստրեսոգենության միջավայրում են, թե աշխատանքային պայմանները, թե ընդհանուր կենսագործնությունը, սա իհարկե միգուցե տվյալ անհատի կալման հետ է կապված, սակայն իրականում, այո, ինֆորմացիոն արագ հոսքերի եւ ընդհանուր կյանքի ռիթմի արագ տեղաշարժերի պարագայում որոշակի լարվածություն առաջանում է մարդկանց մոտ։ Սեքսուալոգիայի այսպիսի մի հիվանդություն կամ այսպիսի մի խնդրեմ կա, որը կոչվում է դիրեկտորսկայա բոլեզնի, ինքը իհարկե կառավարման ոլորտի մարդկանց է բնորոշ, որոնցից կախված են շատ մարդկանց ճակատագրեր եւ այս մեծ պատասխանատվությունը, եւ թեկուզ նաեւ բոլոր այն մարդկանց համար, որոնք որ աշխատում են մի ոլորտում, որտեղ մեծ պատասխանատվություն են վերաբերվում իրենց ենթակա իրենց կոլեգաների, այդ պատասխանության լուրջ բեռը պատճառ է հանդիսանում երբեմն որոշակի լարվածության մեխանիզմով պայմանավորված սեքսուալ խանգարումների, ինչպես նաև իրենց սեփական, այդ սեռական եւ վերարտադրողական կյանքը, երբ որ մղվում է արդեն երկրորդ պլան, ապա ժամանակի ընթացքում սկսում է արատավոր բացական կապի մեխանիզմով, պաթոլոգիական ուղղակի ձևավորման մեխանիզմով առաջանալ սեքսուալ այլ խնդիրներ, որոնք որ խնդրեմ են հանդիսանում նաև վերարտադրողական առողջության առումով։ Ուստի ինչ անել, ինչ խորհուրդ կտաք դուք։ Մենք խորհուրդ ենք տալիս իհարկե աշխատանքային գործունեությունից հետո անպայման տուն վերադառնալիս թողնել բոլոր խնդիրները աշխատանքի վայրում, եթե իհարկե նրանք այդ ծառայաբերվածություն եւ մտահոգությունները ամուսնական զույգերին խորհուրդ ենք տալիս ծրուցել ժամանակ անցկացնել միասին։ Առանց, այո, եւ ոչ թե տրվել սոցիալական ցանցերին կամ հերոսացին եւ դրանով իսկ որոշակիորեն հեռանալ միմյանցից։ Ահա, իսկ եթե որոշակի դժվարություններ էլ, խնդիր չասենք, դժվարություններ էլ նկատում են, ժամանակին դիմել համապատասխան մասնագետի, որպեսզի խնդիրը կորեկտվի եւ ոչ թե դառնա լուրջ հիվանդություն։ Այո։